Որտեղ են Ֆրանսիան, Ամերիկան եւ Շարլ Միշելը, վերնագրում հարց է տալիս պոլիտիկո-ամերիկյան պարբերականն ու անմիջապես էլ քննադատում։ Բրյուսելն իբրև առաջամարտիկ իրեն դրեց տարածաշրջանում խաղաղարար լինելու տապալված արշավի առանցքում, իսկ այժմ չի համարձակվում նեղացնել գազով հարուստ Ադրբեջանին։ Շարլ Միշելի նման մարդիկ հաճախ են խոսում արևմտյան արժեքների մասին, ոչինչ չձեռնարկելով դրանք պաշտպանելու համար։ Հայ փորձագետներից մեկին է մեջ բերում պոլիտիկոն, եզրակացնելով, որ Եվրամիությունը դժվար թե պատժամիջոցներ սահմանի Ադրբեջանի դեմ, չցանկանալով փչացնել հարաբերությունները մի պետության հետ, որն անվանել է գազի մատակարարման հարցում իր համար կարևոր երկիր, իսկ դրա ղեկավար Իլհամ Ալիևին հուսալի և վստահելի գործընկեր։ Բրիտանական էկոնոմիստը ոչ է անում արևմուտքին պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ, որքան հնարավոր է շուտ։ Արևմուտքը պետք է օգտագործի իր բոլոր լծակները։ Ադրբեջանական էլիտան սիրում է ժամանակ և փող ծախսել Եվրոպայում և Ամերիկայում, և պատժամիջոցների սպառնալիքը պետք է հնարավորինս արագ իրագործվի։ Ժամանակը չի սպասում, առանց այն էլ արդեն իսկ շատ է վատնվել, գրում է էկոնոմիստը, նշելով, որ Ղարաբաղին կապիտուլացիայից բացի այլ տարբերակ չէր մնացել։ Հայաստանի ինքնիշխանությունն այժմ ավելի փխրուն է թվում, քան 1991-ին Ռուսաստանը 19-րդ դարի սկզբից տարածաշրջանի գերիշխող տերությունը իրեն դրսևորեց որպես Հայաստանի անզոր և դավաճան դաշնակից, Բախումը կանխելու համար Ադրբեջանի հետ աշխատելու արևմուտքի ջանքերը խափանված են, իսկ Թուրքիան, որն աջակցեց Ադրբեջանի այս հարձակմանը, վերելք է ապրում, գրում է էկոնոմիստը։ Ըստ պարբերականի, այժմ ավելի մեծ վտանգն այն է, որ Ադրբեջանը շարունակելու է Հայաստանի դեմ ճնշումները և Ռուսաստանի ու Թուրքիայի հետ համաձայնությամբ փորձելու է Հայաստանի հարավով միջանցք բացել։ Իտալական Լա Ստամպան գրում է, որ Իտալիան կարող է ներգրավված լինել Լեռնային Ղարաբաղում հայ բնակչության դեմ բռնաճնշումներում, քանի որ հնարավոր է Ադրբեջանի բռնապետ ղեկավար Ալիևին զենք է մատակարարել։ Ըստ պարբերականի, դեմոկրատական կուսակցությունը հարցում է ուղարկել կառավարությանը, պահանջելով պարզաբանել, արդյոք Իտալիան Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններ սկսած Ադրբեջանին զին տեխնիկա, այդ թվում ուղղաթիռներ է մատակարարել, և հաստատվելու դեպքում արդյոք չի խախտել օրենքը, ըստ որի չի կարելի զենք վաճառել հակամարտության մեջ գտնվող երկրին, աջակցելով հակամարտության թեժացմանն ու նորանոր զոհերին։ Ադրբեջանին ռազմական տեխնիկա վաճառելու փաստն ի դեպ հաստատում է հենց իտալական Լեոնարդո ընկերությունը։ Այս տարվա հունիսին ընկերությունը հայտարարել է, որ Բաքու պատվիրակություն է ուղարկել, այդ այցելության ժամանակ ռազմական օդանավերի մատակարարման պայմանագիր է կնքվել Ադրբեջանի հետ։